Վանաձորյա ավականու հանրապետական և դաշնակցական խմբակցությունների ընդհանուր առմամբ 15 անդամների ներկայության պայմաններում կայացավ ավականու Արտահերտ և Անդրանիկ Նիսը։ Օրակարգում ներառված էր 14 հարց, այդ թվում համայնքի ավականու կանոնակարգն ընդունելու, աշխատակազմի կանոնադրությունը, աշխատավարձերի դրույքաչափերը հաստատելու, տեղական տուրքերի և վճարների տեսակներն ու դրույքաչափերը սահմանելու մասին, ինչպես նաև համայնքի բյուջեն ու զարգացման հնգամյածրագիրը հաստատելու մասին նախագծերը և այլն։ Օրակարգի բոլոր հարցերը քննարկելուց ու քվեարկելուց հետո լրագրողների հետ հարցազրույցի ընթացքում Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը նշեց, որ նիստը իրավազոր կերպով կայացել է, ընդունված բոլոր որոշումները ենթակա են կատարման։ Իսկ թե ինչու նիստը գումարվեց ազգային ժողովի ընտրությունների նախաշեմին, Ասլանյանը պատասխանեց. Նպատակահարմար գիտենք, ուղղակի այսօր նախ չուզեցինք նախընտրական շրջանի բուն պրոցեսի վրա նիստը ազդեցություն ունենա, ու լրության օրվա հետ կապված չէր, ուղղակի որպեսզի քարոզարշավը Վանաձոր քաղաքի հետ կապված զուտ օրակարգային հարցը չբերվեր քաղաքական դաշտ, միայն այդքանը, իսկ մարտ ամսին մենք այսպես թե այնպես նիստ հրավիրել պարտավոր էինք և հրավիրեցինք։ Մինչ երկու խմբակցությունները նիստ են գումարում, ընդդիմադիր Լուսավոր Հայաստան, Բարգավաճ Հայաստան և Վերածնունդ կուսակցությունների խմբակցությունների ներկայացուցիչները շարունակում են բոյկոտը, նշում նաև, որ նիստերն իրավազոր չեն և իրենք ձեռնարկելու են համապատասխան քայլեր։ Դա միանշանակ ոչ իրավազոր նիստ է եղել, ապօրինի է եղել այդ նիստը հենց ի սկզբանն է։ Հղում են կատարում 9 հոգով որոշում կայացնելու վրա, 9 հոգին կարող է որոշում կայացնել այն ժամանակ, երբ որ 17 հոգանոց ավականու նիստը իրավազոր կերպով սկսվել է։ Այսինքն 9-17-ի 50 գումարած 1% է, բայց 9-33-ի հաշվեք ինքներդ որ 1/3% է, հետևաբար հնարավոր չի նման հիմնավորմամբ կամ նման ձևակերպմամբ նիստ անել։ Հետևաբար մենք պնդում ենք, որ այդ նիստը իրավազոր չէ, իրավական որևէ հիմնավորում չունի, և այդ նիստում կայացրած որոշումները որևէ իրավական հիմք չեն կարող հանդիսանալ և որևէ կերպով իրականացման ենթակա չեն։ Ընդդիմադիր ֆրակցիաները իրավազոր չհամարելու համար պիտի նման լիազորություն ունենան, իրավազոր համարեն չհամարեն։ Հայաստանի Հանրապետությունում վարչական ակտերը կամ ընդհանրապես ցանկացած օրենսդրական ենթաօրենսդրական ակտ անհամապատասխանություն ունենալու դեպքում մարդիկ դիմում են դրան համար հատուկ դրանով զբաղվող մարմիններ, դրանք դատական մարմիններ են։ Մենք այս երկու օրվա ընթացքում որևէ բան այդ ուղղությամբ բնականաբար չենք ձեռնարկի, բայց բնականաբար դա եւս անհետևանք չի մնալու եւ ազգային ժողովի ընտրություններից հետո մենք բնականաբար մեր վերաբերմունքը կարտահայտենք, մեր գործողությունների մասին ձեզ կտեղեկացնենք։ Նշենք նաև, որ ապրիլի 10-ին լրանում է թիմ ընտրությունների անցկացման 6-րդ ամիսը, որի ընթացքում նիստ չգումարելու դեպքում ավականին պետք է լուծարվեր և անցկացվեին նոր ընտրություններ, սակայն նիստն արդեն եղած իրողություն է, արձանագրում է Մամիկոն Ասլանյանը։ 3 ամսվա դրույթի պարագայում կար հստակ ձևակերպում, որ կառավարությունը կարող է լուծարել, հետևաբար կարող է և չլուծարել, և բնականաբար մեր դիմումից հետո իրենք հիմք ընդունեցին առաջին նիստը և ասեցին, որ մի նիստ եղել է մի նստաշրջանի ընթացքում։ Իսկ 6 ամսվա դրույթը չի վերաբերվում 1 նստաշրջանի կամ 2 նստաշրջանի, այլ վերաբերվում է ընդհանրապես 6 ամիս տևողությամբ, եթե ավականին նիստ չի գումարում, ավականու անդամների կողմից նրա իրավազորությունը չափավորելու հիմքով, ապա լիազորությունը դադարում է և նշանակվում են նոր ընտրություններ։ Մեր հիմնական խնդիրը ամեն գնով նիստ կայացնելը չի, հիմնական խնդիրը Վանաձորի զարգացման համար համախմբվածության և ընդհանուր մթնոլորտում հարցեր լուծելն է, դրա համար զուտ դայր ինչ-որ մանիպուլյացիոն բնույթ չեր կրում դա։ Ավականու արտահերտ նիստի ընթացքում ընդունվեցին մի շարք որոշումներ, այդ թվում տաքսի ծառայություն մատուցող անհատ վարորդներից գանձվող 15,000 դրամ միջեցվեց 10,000-ի, բացօթյա առևտրի իրականացման դիմաց օրական վարձավճարը 250-ից բարձրացվեց 350 դրամի, հեղուկ վառելիքի սեղմված բնական կամ հեղուկացված նավթային գազերի վաճառքի թույլտվության համար սահմանվեց 200,000 դրամ, թանկարժեք մետաղներից պատրաստված իրերի մանրածախ վաճառքի թույլտվության համար սահմանված նախկին 60,000 դրամը բարձրացվեց 75,000-ի և այլն։ Ավականու հաջորդ նիստը տեղի կունենա ապրիլի 18-ին։ Էրմինե Յավրյան, Արենավակյան, Մոլորակ։